Valizsiz. Şimdi varken çok muhteşem. Es Mercedes, ¿no? ¿Qué? ¿Qué es? Bokçun bokçun çe çe. Bağlıyorum, bir daha. Evet, dönmem lazım.
Սպասմեք դզեք։ Բայց Մերսեդեսը հանվի, ոչ։
Պարիշկ եք, չէ՞։ Այ ախպեր, դե զարչաստնդը գործանողները են պարիշկի գործ էին անում։ Դրանց ուզենք չենք տա։ Զապաշտյուն ես մոտդ պարիշկ եք։ Մի հատ էլ հերիքա, մի հատ դու ունես։